turn it up. Ալեքսանդր Պետրակովը ժամանեց Հայաստան։ Մեր ազգային թիմի նորանշանակ գլխավոր մարզիչը նախշրջել է ՀՖՖ տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայով, ծանոթանալով ենթակառուցվածքներին, ապա ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանից ստացել է Հայաստանի հավաքականի անվանական խաղաշապիկ։ Բարի երթ, միստեր։ Ուկրաինացի մասնագետի հետ պատահական, բայց դրանից ոչ պակաս բովանդակալից հանդիպում է ունեցել Ալեքսանդր Կարապետյանը, ով կորների հետ զրույցում նշել է, որ տպավորված է Պետրակովի մարդկային որակներով և մասնագիտական դիտարկումներով։ Եթերում կորներն է։ Անվերջ կարելի է նայել երեք բանի. Հոսող ջրին, այրվող կրակին և նրան, թե ինչպես է Վահան Վիչախչյանը ռմբահարում ադրբեջանական Ղարաբաղ թիմի դարպասը թուրքական Բելեկում կայացած ստուգողական խաղում։ Վայելեք։ Էդուարդ Սպերցյանի նկատմամբ իսկական տրանսֆերային որս է սկսել։ Իտալական, իսպանական և ֆրանսիական ակումբներից մինչև PSV Eindhoven և Մադրիդի Ռեալ։ Այս վերջինն առայժմս Տրանսֆերմարկտ կայքի շշուկն էր բաժնի։ Իսկ մինչ այդ Էդոն Կրասնոդարի կազմում մասնակցել է Դուբայում կայացած ուսումնամարզական հավաքին և հաղթական գոլ է խփել ուզբեկական Բունյոտ Կորի դարպասը։ Только работать, терпеть, и чтобы в сезоне чувствовать себя отлично и выигрывать каждую игру. Բայց սա էլ դեռ ամենը չէ. Ամենահաս Սպերցյանը դիպուկ հարվածով հեռացրել է նաև Խորեն Բայրեմյանի դստերատամը. Раз, два, три, сильно, да! Всё? Да! Հենրիխ Մխիթարյանը Ինտերի կազմում դարձել է Իտալիայի սուպերգավաթակիր։ Սաուդյան Արաբիայում կայացած եզրափակիչ խաղում Ինտերը 3 անպատասխան գնդակ ուղարկեց Միլանի դարպասը։ Մխիթարյանը 5-րդ երկրում դարձավ սուպերգավաթակիր։ Մինչ այդ Հենոն նվաճել էր Հայաստանի, Ուկրաինայի, Գերմանիայի և Անգլիայի սուպերգավաթը։ Եվս մեկ շատ կարևոր գոլ Մխիթարյանը խփել է խաղադաշտից դուրս։ Ինտերի մամուլի ծառայության մեր երկրի սահմանները նկարելու խնդրանքին ի պատասխան պատկերելով Հայաստանը և Արցախը կողք-կողքի։ Իդեպ Արցախին մեծ աջակցություն հայտնեց նաև Ռուսաստանը ներկայացնող հայ թենիսիստ Կարեն Խաչանովը, ով Australian Open-ում հաղթանակներից հետո 2 անգամ գրառում կատարեց տեսախցիկի վրա. Stay strong, Արցախ. Հատկանշական է, որ 2021-ին Խաչանովը ժամանել էր Երևան և մաստերկլաս անցկացրել հայ երեխաների համար։ Հայաստանի հավաքականի և Արարատ Արմենիայի 19-ամյա պաշտպան Ստյոպան Մկրտչյանը մարզվում էր ռուսական պրեմիեր լիգան ներկայացնող Նիժնի Նովգորոդի կազմում և լավ տպավորություն էր թողել մարզչական շտաբի վրա, սակայն մարզման ընթացքում ստացած վնասվածքի պատճառով վերադարձել է Հայաստան։ Այս վերջերս ֆուտբոլը այլ սպորտաձևով փոխելու մոդա է անցել։ Գարեթ Բեյլը գոլֆ, Արթուր Սարգսյանը հոկեյ։ Սակայն սպորտ զրույցի շրջանակում մեր հերթական զրուցակից ղազախական ԱԳԺ-ի կիսապաշտպան Զավեն Բադոյանը կարիերայի ավարտից հետո այլ ծրագրեր ունի։ Օրինակ Գարեթ Բեյլը գոլֆիստի կարիերա սկսեց, Արթուր Սարգսյանը երեք տեսանք, որ հոկեյ է խաղում, ինչով է ցանկանում զբաղվել ֆուտբոլիստի կարիերայի ավարտից հետո Զավեն Բադոյան։ Ես շատ եմ ուզում մարզիչ դառնալ, ինչի համար նշեցի իսպաներենը, մնացած լեզուների համար էլ, որ իսպաներենից սկսվեց արդեն դա, որ արդեն գիտեի ֆուտբոլից հետո դեպի ուր եմ գնալու,
որոշեցի այդ լեզուներն էլ սովորել, որտեղ շատ կարևոր է լեզու իմանալը, ինչի համար հիմա եթե նայենք Հայաստանում ակումբներում ինչքան լեգիոներներ կան, լեգիոնականներ, որոնք խոսում են, ասենք, տարբեր լեզուներով, կամ ֆրանսերեն, խոսացողներ իսպաներեն, խոսացողներ իտալերեն, խոսացողներ, այսինքն շատ կարևոր է, որ մարզիչը իմանա 2-3 լեզու, գոնե իսպաներեն, անգլերեն, գոնե. Ինչի համար, որովհետև դու քո միտքը առաջինը պետք է կարողանաս փոխանցես քո ֆուտբոլիստներին, իսկ եթե դու լեզու չիմանաս, դժվար է փոխանցելը։ Թարգմանչով էլ այն չէ, կարծում եմ ամեն դեպքում միտքը հաճախ կորում է։ Թարգմանչով այն չէ, կարող է միտքը փոխանցել, միտքը հնարավոր փոխանցել, բայց էմոցիան չես կարող փոխանցել, այսինքն եթե դու ինչ-որ մեկի հետ խոսում ես իր լեզվով, դու բացի այն, որ հասկանում ես իրան, դու նաև էմոցիան ես փոխանցում այն, ինչը դու զգում ես, այսինքն նույն մոտիվացնելը մարզչի դերերից մեկ է, որ կարնա ֆուտբոլիստի մոտիվացնի, դու չես կարա թարգմանչով դու մոտիվացնես, այսինքն դու քեզանով… Դա եթե Մորինյոյի մոտ էր ստացվում, հետո տեսանք, որ թարգմանչից դարավ միջև թոփ մարզիչ։ Եթերում կորներն է։ Ուշադրություն մրցույթ։ Այս թողարկման YouTube-յան մեկնաբանություններում նշեք, թե ձեր կարծիքով որ ակումբում կարիերան կշարունակի Էդուարդ Սպերցյանը։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր սուպեր մրցանակը՝ Էդոյի պատկերով Կրասնոդարի ֆան խանութից գնված բաժակը։ Մրցույթի վերջնաժամկետը փետրվարի 6-ն է, ժամը 16:00։ Դեմքը, երբ իմանում ես, որ IFFHS-ի վարկանիշային ցուցակում Հայաստանի պրեմիեր լիգան Ռուսաստանի պրեմիեր լիգայից բարձր է 25, իսկ Ուկրաինայի պրեմիեր լիգայից 18 տեղով։ Մեր ակումբները լրջորեն նախապատրաստվում են առաջնության գարնանային հատվածին։ Տրանսֆերներ, ուսումնամարզական հավաքներ։ Առանձնացրել ենք ամենահետաքրքիրը։ Տրանսֆերային շուկայում ակտիվ են Բելեկում ուսումնամարզական հավաք անցկացնող Ալաշկերտը և Փյունիկը, իսկ Արարատ Արմենյան և Ուրարտուն կմեկնեն Դուբայ, որտեղ կմրցեն նաև ռուսական թոփ ակումբների հետ։ Ուրարտուն նախ ներկայացրեց Արաս Օզբիլիսին, բավականին կրեատիվ հոլովակով, իսկ օրեր անց պայթեցրեց հայկական տրանսֆերային շուկան, հայտարարելով Լոնդոնի Արսենալի, Ամստերդամի Այաքսի և ֆրանսիական Թուլուզի նախկին հարձակվող, Պոգբայից հետ Ֆրանսիայի մինչև 20 տարեկանների հավաքականի կազմում աշխարհի չեմպիոն դարձած 30-ամյա Յայա Սանոգոյի տեղափոխության մասին։ Hear the sound of the bells when the Lord comes. And the boys unleash hell when the war's on. Bloodthirsty when the dogs put their paws on. You go tell the medic, go a little bit of pause on. Put them on the battlefields where they fit. And ignorant niggas touch when I miss what I said. Command's a bitch, you put a purse on them. Get them wild niggas, throw a red dress on them. Փյունիկն առաջին ստուգողական խաղում մրցեց Ուկրաինայի պրեմիեր լիգայի ընթացիկ առաջատար Դնեպր 1 թիմի հետ և համար պայքարում պարտվեց 1-3 հաշվով։ Փյունիկցիների միակ գոլը 0-2 հաշվի ժամանակ հեղինակեց վենեսուելացի արձակվող Խոսե Կարաբայոն։ Երկրորդ խաղում Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը 4-2 հաշվով առավելության ասավ ռուսական ԲՄԸ Խաբարովսկի նկատմամբ, որի գոլերից մեկը 11 մետրանոցով հեղինակեց Հայաստանի հավաքականի հարձակվող Իշխան Գելոյանը։ Փյունիկի կազմում մեկական անգամ աչքի ընկան թիմի նորեկներից երկուսը՝ Արաշկերտից տեղափոխված բրազիլացի Եզրային Սանտոսը և Կիպրոսից վերադարձած Հայիթիի հավաքականի հարձակվող Ջոնել Դեսիրեն, ով գոլերից զատ նաև շատ համեղ պիցա է պատրաստում։ The best pizza maker in town. Շնորհակալություն։ Վահե Գևորգյանի գլխավորած Ալաշկերտը կադրային հեղափոխության ճանապարհին է։ Խորեն Բայրամյանի հետ միասին 3 տարբեր ակումբներում հանդես եկած ռուս պաշտպան Վիտալի Ուստինով, Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Բեյմար Անգուլո, Վենեսուելայի հավաքականի եզրային Դանիել Կարիլյո, Վորակյալ և երիտասարդ հայ նորեկներ և իարգե Ուրոշ Նենադովիչի քամբեքը, ում Երևանյան ակումբը ներկայացրեց հատուկ տեսայնութի միջոցով։ Կարիլյոին շնորհավորում էր անձամբ Լեոն, իսկ Նենադովիչի քամբեքով տպավորված էր նույնիսկ Ֆրեկենբոկը։ Он улетел, но он обещал вернуться, милый.
милый. Վարդան Բիչաղչյանի գլխավորած Արարատ Արմենիայի կազմը համադրել է Վահան Բիչաղչյանի հետ Սլովակիայի Ժիլինայում ժամանակին հանդես եկած Նիգերիացի հարձակվող Տաուֆիկ Ջիբրիլը։ Բոլիվիացի մարզիչ Ումբերտո Վիվիանոյի հետ պայմանագիր ստորագրած Չարեն Ցավանի Վանը հայտարարել է մի քանի ձեռքբերումների մասին։ Նորեկների թվում է նաև նախորդ ամիսները Կիպրոսի Օլիմպիակոսում անցկացրած պաշտպան Արթուր Քարտաշյանը, ով մեզ հետ սպորտ զրույցի ընթացքում պատմել է Կիպրոսում արձանագրված ուշագրավ դրվագի մասին։ Հենց առաջի խաղում հանդիպեցինք Անորտոսիսի հետ, իմ առաջի խաղն էր։ Մինչ խաղը շփվեցի Հովհաննես Համբարձումյանի հետ, խաղի ժամանակ մի դրվակ տպավորվել է մեջս, ստանդարտ դրություն էր, հենց ես Հովհաննեսին էի պահում, կարելի ասել, ու սկսեցինք զրուցել, հարցեցի, բայց վատուն խիչ չկա։ Հովհաննեսը պատասխանեց, որ վնասվածք ունի, չի կարող մասնակցել խաղին, ասի հա, որ վատոն լիներ, ավելի դժվար կներ վատոյին պայելը։ Եթերում կորներն է։ Տաղանդավոր ֆուտբոլիստների բացահայտման կորների ռադարն այս անգամ թիրախավորել է մեր առաջնությունում հանդես եկող հերանկարային խաղացողի։ Խոսքը գնում է օրեր առաջ 20-ամյակը նշած հարձակվող Ալեքսանդր Տեր Թովմասյանի մասին։ Ալիկը Փյունիկի ակադեմիայի սան է։ Քրտնաջան աշխատանքի եւ երկրորդ թիմում հաջող մրցելույթների շնորհիվ 18 տարեկանում հասել է մինչև Երևանյան ակումբի գլխավոր թիմ, որի կազմում մասնակցել է նաեւ Արտակն ուսումնամարզական հավաքի։ Հարձակվողին հատուկ նպատակասելացությունից զատ երիտասարդ ֆուտբոլիստը աչքի է ընկնում բարձր արագությամբ։ Փյունիկին հաջորդեց Ալաշկերտը, որտեղ նույնպես մեծ մրցակցություն կա։ Տեր Թովմասյանը առավելապես խաղում էր երկրորդ թիմում, սակայն մշտապես մարզում էր գլխավոր թիմի հետ։ Երիտասարդ հարձակվողին նկատեցին Լյուքսեմբուրգը ներկայացնող Վիկտորիա Ռոսպորտի սկաուտները եւ հրավիրեցին թիմ։ Հաջող փորձաշրջան, գոլեր ստուգողական խաղերում եւ պայմանագիր։ Ցավոք Տեր Թովմասյանին խանգարեցին փաստաթղթային խնդիրները։ Ակումբը չկարողացավ երիտասարդ հարձակվողի համար աշխատանքային վիզա ձևակերպել։ Ալաշկերտ վերադառնալուց հետո նախորդ տարվա հոկտեմբերին Ալեքսանդրը նշեց նորամուտը նաեւ Երևանյան ակումբի գլխավոր թիմում, փոխարինման մտնելով Նոայի հետ առաջնության խաղում։ Ներկայումս Տեր Թովմասյանն առաջարկներ ունի հայկական եւ արտերկրի ակումբներից։ Շուտով հայտնի կդառնա, թե որտեղ Ալիկը կշարունակի իր ֆուտբոլային ուղին։ Աջակցենք հայտաղանդներին եւ սիրենք մեր ֆուտբոլը։ Եթերում կորներներ։ Եթերում կորներ։